Շուրջ 600 ուսանող ավարտեց Ագրարային համալսարանը, համալրելու երկրի համար ռազմավարական նշանակություն ունեցող ագրոպարենային ոլորտը։ Բակալավրիատի 19 եւ մագիստրատուրայի 24 կրթական ծրագրերի շրջանավարտները պատրաստ են աշխատելու պահանջված մասնագիտություններով, հիմնելու սեփական ագրոբիզնեսը եւ իրենց ներդրումն ունենալու Հայաստանի ագրոպարենային համակարգի զարգացման գործում։ Վերջին տարիներին համալսարանում իրականացված բարեփոխումներն ուղղված են եղել աշխատաշուկայի արդի պահանջներին համապատասխան մրցունակ, գործնական հմտություններով զինված մասնագետների պատրաստմանը։ Կրթական ծրագրերի յուրաքանչյուր փոփոխություն նպատակ ունի այդ նույն մասնագիտական որակավորումը մոտեցնել աշխատաշուկայի պահանջներին, բայց մյուս կողմից մենք ունենք բավականին լուրջ խնդիր արագ փոփոխությունների հետ կապված, որովհետև աշխատաշուկայի պահանջները այնքան արագ են փոփոխվում, ուստի պայմանական ավարտական վկայականներ ունենալը անընդհատ աշխատաշուկայում մրցունակ մնալու երաշխիք չէ։ Հենց դա է պատճառը, որ Ագրարային համալսարանում բացի ֆորմալ ծրագրերից գործում են նաև 20 ոչ ֆորմալ կարճաժամկետ ծրագրեր, որոնց նպատակն է պարբերաբար աշխատաշուկայի պահանջներին համապատասխանեցնել նախին շրջանավարտների որակավորումը։ Այստեղ համոզված են լավ մասնագետը ձևավորվում է ոչ միայն լսարանում, այլև գործնական միջավայրում։ Այդ նպատակով ուսումնական ծրագրերում կարևոր տեղ է հատկացված աշխատանքային կիսամյակին, որի ընթացքում ուսանողները աշխատում են մասնագիտությամբ, ձեռք բերում գործնական փորձ եւ ծանոթանում ոլորտի իրական պահանջներին։ Արդյունքում շրջանավարտներն աշխատաշուկա են մուտք գործում արդեն ձևավորված մասնագիտական հմտություններով։ Հիմա դեռևս կարելի ասել սկսում եմ իմ մասնագիտությամբ աշխատելու այդ ընթացքը, բայց ժամանակի ընթացքում ուզում եմ ավելի շատ զարգացնեմ իմ մասնագիտական հմտությունները ու ավելի շատ օգտակար լինեմ իմ երկրին։ Մագիստրատուրայի բազմաթիվ շրջանավարտների համար սա երկրորդ մասնագիտական կրթությունն է։ Չունենալով ագրարային բազային կրթություն, նրանք գիտակցաբար ընտրել են այս ոլորտը, հաշվի առնելով գյուղատնտեսության մեջ որակյալ մասնագետների մեծ պահանջարկը, մասնագիտական աճի հնարավորություններն ու մրցունակ վարձատրությունը։ Դպրոցն ավարտելուց հետո միշտ սիրել եմ, չգիտեմ, երևի գյուղում ապրելը ավելի նպաստեց, գինեգործությունը տեսնելով պապիկից ու հայրիկից, թե ինչպես են իրենք զբաղվում դրանով, այդտեղից է սերմանվել, թեպետ սա իմ երկրորդ մասնագիտությունն է, առաջին մասնագիտությունս բուժքորությունն է։ Առաջին մասնագիտությամբ լրագրող եմ, ամենաճիշտ որոշումներից մեկն էր։ Ագրարային համալսարանի շնորհիվ ես նաև ուսում եմ ստացել Ավստրիայի Բոկու համալսարանում, պրակտիկա եմ անցել Դանիայում ու Շվեյցարիայում։ Խոսքերս չեն հերիքում, թե ասեմ ինչքան շատ բան փոխեց այս համալսարանն իմ կյանքում։ Վերջին տարիներին զգալիորեն աճել է հետաքրքրությունը ժամանակակից գյուղատնտեսական մասնագիտությունների նկատմամբ։ Աշխատաշուկայի պահանջներին համընթաց հատկապես մեծ պահանջարկ են վայելում ագրոտեխնոլոգիական եւ ոլորտի թվայնացման ուղղված կրթական ծրագրերը։ Ճշգրիտ գյուղատնտեսությունը ընդգրկում է բոլոր ոլորտները գյուղատնտեսության, սկսած ուսաբուծությունից մինչև նույնիսկ վերջնական արտադրանքը ստանալու հետ կապված։ Ագրարային համալսարանում ընդունելությունը դեռ շարունակվում է։ Քոլեջների եւ ուսումնարանների շրջանավարտները կարող են առանց ընդունելության քննությունների դիմել բակալավրի կրթական ծրագրերին, արկա ուսուցման համար մինչև օգոստոսի, իսկ հեռակա ուսուցման համար մինչև սեպտեմբերի վերջ։ Այս տարի համալսարանի վարժարանի եւ Տավուշի ու Սյունիքի մարզերի ագրոտեխնոլոգիական հոսքով ավարտած դասարանների շրջանավարտների համար նախատեսված է 135 տեղ։ Քոլեջների եւ ուսումնարանների շրջանավարտների համար հատկացվել է 875 տեղ, որոնցից 115-ը առկա ուսուցման համակարգում։ Ծաղկանուշ Միրզոյան, Հովհաննես Քյուրքչյան, լուրեր։